Սիրեներ այնքան հետաքրքրական է թրվածքը մարդկային կյանքին, որովհետև հոնուր որ նեղություններ եւ դժվարություններ կան ու կբազմանան, բայց նաեւ այդ նեղության եւ դժվարության գողքին նաեւ ուրախության բաժին մգա։ Եվ այս փաստադրությունը ինչու է, որովհետև այս շաբաթը վերջին, այսօր շաբաթ վաղը գիրագի, դոնն է Սուրբ Աստվածածնա վերափոխման։ Դոնը, որ իր մեջ կբարփակե քանի մը ճշմարտություններ, բայց ամենահետաքրական ու կարևոր բաժինը այն է, հետևյալ երկու գետերը, առաջին վերափոխում, Աստվածածնա վերափոխումը երկրեն դեպի երկինք, այն ավանդությունը, որ փոխանցված է տարեր շարունակ եկեղեցվո եւ եկեղեցվո ջամփով նաեւ հավատացյալներուն։ Վերափոխումը սելով կնշանակի վերափոխվիլ, եւ այսօր վերափոխման այդ տոնը մեզ մեր յուրականչուրին կհիշեցնե եւ նաեւ գուտա առիթը մտածելու, որ նաեւ մենք հրավիրված ենք վերափոխվելու։ Եվ եթե երբեք ֆիզիկապես տակավին չգա այդ պահը վերափոխվելու, բայց առիթը գա վերափոխվելու մտքով, առիթը գա վերափոխվելու սրտով, հոգիով, մեր ամբողջ մտածելակերպը, մեր ամբողջ ապրելակերպը։ Այսօր Գաբրին այնպիսի ժամանակահատվածի մեջ, ուր նեղությունները եւ դժվարությունները օրս օրե կձանրանան եւ մեզ գտնեն այնպիսի վիճակի մեջ, անել գացության, շփոթության, անորոշության, վախի ու սարսափի, բայց ահա վասիկ այս տոնը ուկա մեզի դալու անգամ եւս ուրախությունը եւ մտածելու դրված խոստումին, ինչպես Քրիստոս ինք խոստացավ իր մորը Մարիամին, նույն խոստումը նա է տված է մեզ մեր յուրականչուրին, մեզալ վերափոխելու երկրեն դեպի երկինք։ Եվ երկրորդ հետաքրական գետերը մեկը նաև այն է, այս տոնին հետ կապված, այդ տոնին առիթով, որ տեղի կունենա նաև խաղողի օրդություն, որպես բդուղներու առաջինը, որ գնձայվի Աստուծո, որպես շնորհակալություն Աստծո տված փարիքներուն։ Եվ սակայն հետաքրքրական է, թե ինչու խաղողի օրդությունը, որտև խաղողի ճամփով կպատրաստվի քինին, եւ Պողոս Արաքյալ գսե, քիչ մը քինին ուրախություն կպատճառե մարդուս, եւ սակայն այնպիսի քինի մը է, որ կպատրաստվի, ինչպես Քրիստոս ինք պիտի դար այդ քինին կանայի հարսանիքի պահուն։ Այսօրալ ունինք բազում տեսակի քինիներ, տարբեր անուններով, տարբեր արժեքներով, բայց Քրիստոսի տված քինին տարբեր քինի է, եւ այդ քինին ուրիշ բան չէ, թե ոչ իր իսկ արյունը, որ կյանք կուտա ճաշակողին։ Հետևաբար սիրելներ, երբ կպատրաստվինք վաղվա տոնին, Սուրբ Աստվածածնա վերափոխման տոնին, պատրաստվինք այնպիսի մտքով, այնպիսի դրամատրությամբ, այնպիսի վստահությամբ, որ Քրիստոս մեզալ վերափոխե, փոխե մեր միտքը, մեր մտածելակերպը, մեր ապրելակերպը, ու մանավանդ մեզ մատակարարե, մեզ հրամցնե այն քաղցրակույն քինին, որ գուրախացնե ոչ թե միայն ժամանակավոր վիճակս, այլ ինձ գուտա հավիտենական ուրախությունը։ Թող Աստվածնա տոնի օրդնությունը մեր բոլորին հետ լան։ Ամեն։